Թարգումը շարունակում ենք հատուկ հարցազրույցով, ինչպես արդեն նշեցի, հարիելի հեռուստադիտողներ, վերջապես Արմատ ինժեներական լաբորատորիաները գալիս են Միացյալ Նահանգներ, առաջինը բացվում է Գլենդելում մարտի 18-ին։ Իմ զրուցակիցը Հայաստանի առաջատար տեխնոլոգիաների ձեռնարկությունների միության գործադիր տնօրեն Հայկ Չոբանյանն է։ Բարև ձեզ, բարի գալուստ Լոս Անջելես։ Բարև ձեզ, շնորհակալություն հրավերի համար։ Առաջին այցն է ձեր Լոս Անջելես, ես վստահ եմ այստեղ շատ մեծ հանդիպումներ են նախատեսված, ինչ տպավորություններ ունեք համայնքից ու մեկ հասցրել տեսնել։ Նախ կասեմ նախնական տպավորությունը, որը որ եղել է եւ չգիտեմ ինչպես է ստացվել, որ սա իմ առաջին այցն է Լոս Անջելես, երևի թե մի փոքր ուշ, բայց ոչ ուշացած, ինչպես դասականն է ասում։ Ես շատ բարձր կարծիք եւ տպավորություն ունեմ այն առումով, որ միշտ նկատել եմ եւ արձանագրել եմ ինձ համար համայնքի, հայկական համայնքի մասնակցությունը Հայաստանի կյանքում, եւ ես կարծում եմ, որ վերջին շրջանում կախված իրադարձությունների ավելի կրիտիկական վիճակից այդ փոխհարաբերությունները բարեբախտաբար ավելի են ակտիվանում։ Դա շատ կարեւոր է, որովհետև հայկական ներուժի մեծ մասը գտնվում է Հայաստանից դուրս, եւ այսօր մեր միտքը, մեր գործունեությունը պետք է խիստ հայաստանակենտրոն լինի։ Ես կարծում եմ, որ մենք ապրում ենք մեր պատմության, նորագույն պատմության ամենադժվար ժամանակներից մեկը, եւ դրա համար նաեւ իմ այցի նպատակը խիստ գործնական է եւ խիստ կարեւոր Հայաստանի եւ հայության համար, եւ համոզված եմ, որ հաջողված պիտի լինի։ Ընդամենը գիշերն եմ ժամանել եւ չեմ կարող շատ ասել, որ շատ հանդիպումներ եմ ունեցել, բայց իմ տպավորությունը առաջին հրաշալի է, նույնիսկ այսպես կարծես թե Հայաստանում ինձ սկսում։ Պարոն Չոբանյան, շատ կարևոր կետ եք նշում, մենք խոսում ենք ներկայումս ամենածանր իրադարձությունների մասին, եւ այս շրջանում հատկապես ամենակարևորը համահայկական նախաձեռնությունները աշխարհով մեկ տարածելն է, որովհետեւ մի կարևոր խնդրի ենք բախվել, մենք տեսնում ենք հայկական սփյուռքի եւ մեր հայրենիքի իրարից հեռացում, մենք տեսնում ենք մեկուսացում, որը գոնե նմանատիպ ծրագրերով կարելի է հաղթահարել։ Ուզում եմ այս առանցքը եւս մեր զրույցի ընթացքում պահենք ու անդրադառնանք այս կետերին։ Դուք ամենակարևոր առաջատար տեխնոլոգիաների ազգային ծրագիրը արդեն բերում եք Միացյալ Նահանգներ։ Մեր հեռուստադիտողների համար, որպես տեղեկատվություն նշենք, աշխարհում Արմատ լաբորատորիաներ կան Ջավախքում, Ֆրանսիայում, Քուեյթում, եւ հիմա արդեն գալիս է Միացյալ Նահանգներ, ու 18,000, շուրջ 18,000 երեխա ուսանում են Արմատ լաբորատորիաներում։ Գլենդելում բացվում է Academy USA-ի կենտրոնում, եւ ուզում եմ այս աշխատանքների մասին մի քիչ ավելի մանրամասն խոսենք, ում համար է լաբորատորիան եւ ովքեր են սովորելու եւ ինչ է տալու դա հայ երեխաներին։ Սկսեմ նրանից, որ այս ծրագրի անհրաժեշտությունը ձևակերպել ենք 10 եւ ավելի տարի առաջ, եւ նախաձեռնողը եղել է Հայաստանի առաջատար տեխնոլոգիաների ոլորտը, որովհետեւ 2010 թվականներից մոտավորապես հասկացանք, որ Հայաստանի ամենամեծ խնդիրը որակյալ աշխատուժն է, այսինքն ի սկզբանե շատ ավելի տրիվիալ էր մեր ցանկությունը, որպեսզի մենք խթանենք, որ երիտասարդները, մեր երեխաները, աղջիկները, տղաները ընտրեն այս մասնագիտությունը եւ գնան այդ ուղությամբ։ Բայց հետագայում ծրագիրը, երբ որ ստեղծվեց եւ հետո ներդրում իրականացավ, մենք հասկացանք, որ մենք շատ ավելի մեծ, շատ ավելի գլոբալ, շատ ավելի հավագնոտ ծրագրի հետ գործ ունենք։ Ես ուզում հեռուստադիտողներին ասել, որ Արմատը դա ուղղակի լաբորատորիա չէ, դա մեծ կրթական ծրագիր է, եւ մենք կոչում ենք հենց ազգային կրթական ծրագիր, եւ ես կանդրադառնամ նաեւ այդ շերտին, ինչու հենց ազգային, որի նպատակն է եղել ի սկզբանե երեխաներին ուղղորդել դեպի ինժեներական կրթություն, մատաղ տարիքից սկսած 10 տարեկանից տալ ինժեներական կրթություն, հետագայում ինքը դարձել բավականին խոշոր մեթոդական ծրագիր, որի արդյունքում ձևավորվել է ըստեղության հսկայական մի համայնք, որը որ ամենօրյա աշխատում է, արարում է, ստեղծում է, տարեկան 10-15 անգամ տարբեր մրցույթներում, քեմփերում եւ այլն մասնակցելով, ուրեմն հազարավոր նախագծեր է ստեղծում ըստեղության տարվա ընթացքում, եւ այսօր, ինչպես նշեցիք, ունենք 18,000 երեխաներ, որոնք սովորում են Արցախում, Հայաստանի Հարաբերության
դպրոցներում, Ջավախքում, Քուվեյթում մենք ստեղծեցինք առաջին կրթական կենտրոնը Ֆրանսիայում, Փարիզի հայկական դպրոցում, եւ այսօր էլ մենք այցելել ենք նպատակով, որպեսզի մարտի 18-ին լաբորատորիայի բացումը ազդարարենք գրանդելում, եւ ես համոզված եմ, որ առաջիկա տարվա ընթացքում հարյուրավոր հար երեխաներ, եթե ոչ հազարավոր, պետք է այցելեն այդտեղ, որովհետև բացի ինժեներական կրթությունից, սա մի համահայկական տեխնոլոգիական միջավայր է, որին մենք երբեմն անվանում ենք ուրեմն Junior League of Armenian Tech, այսինքն հայկական տեխնոլոգիական ոլորտի երիտասարդական կամ մանկապատանեկան լիգա, որտեղ որ երեխաները ոչ միայն ամենօրյա նախագծերի վրա են աշխատում, այլ համագործակցում են, նախագծեր են անում իրար հետ տարբեր վայրերից, ամրանը մասնակցում են տեխնոլոգիական ճամբարների, պատկերացրեք Ջավախքից, Արցախից եւ հիմա արդեն Գլենդերից երեխաներ ամրանը միասին Հայաստանում տեխնոլոգիական ճամբարներում համատեղ նախագծեր են իրականացնում եւ իրենց համագործակցությունը նաեւ իրենց հասուն տարիքում, երբ որ կստեղծեն իրենց բիզնեսները կամ կաշխատեն տարբեր այլ ոլորտներում հնարավոր է, ըստ էության հիմնավորվում է հենց այսօր։ Եվ այն մեծագույն խնդիրը, որը մենք տարիներ շարունակ փորձում ենք լուծել, դա համահայկական համագործակցությունը տարբեր ոլորտներում։ Ես կարծում եմ, որ շատ հեշտությամբ մենք լուծելու ենք հենց այս ճանապարհով, եթե մենք երեխաներին ուղղորդենք դեպի արմատ ինժեներական լաբորատորիաներ։ Գիտեք, աշխարհում այդպիսի լաբորատորիաներ, այդպիսի կրթական ծրագրեր շատ կան։ Ինչն է լավ, որ մենք ստեղծել ենք լավագույններից մեկը, բայց մյուս կողմից խնդիրը միայն լաբորատորիա այցելելը եւ ինժեներիա սովորելը չի։ Խնդիրը այդ համանքի մասնինելն է նաեւ, որով որ դու կապվում ես մեծ միջավայրի հետ, որով դու կապվում ես հայրենիքի հետ, որովհետև մեր ծրագրում հիմնական նախագծերը կապված են Հայաստանի համայնքների, Հայաստանի առջև կանգնած խնդիրների լուծմանը, եւ բացի դրանից մենք նաեւ որոշակի ազգային դասերակցություն ենք մեր երեխաներին տալիս, օրինակ հատկապես ամռանը ճամբարների ժամանակ ազգային պարը պարտադիր մաս է մեր ուսուցման։ Ինչու? Որովհետև մեր երեխաներին ոչ միայն պետք է միավորի իրենց բարձր գիտելիքները ինժեներական ոլորտում, այլև պետք է միավորի նաև մշակութային ասպարեզում որոշակի ընդհանրություն, եւ լավագույն դրսևորումներից մեկը ազգային պարն է։ Եվ վերջապես մեր ծրագրի մեջ հենց ի սկզբանե հաշվի ենք առել այն հանգամանքը, որ պետք է մենք առավելագույնս օգտագործենք հայկական պրոդուկտներ, կրթական պրոդուկտներ, սկսած ծրագրավորման գործիքներից, վերջացրած օրինակ 3D տպիչները կամ շաղափային հաստոսները, ավտոմատ կառավարող եւ այլն արտադրված են Հայաստանում։ Դա պարտադիր չի իրականում, որ արտադրված լինի Հայաստանում, բայց երբ որ երեխան այցելում է լաբորատորիա եւ տեսնում է, որ իր համակարգչի վրա կամ տպիչի վրա գրված է Made in Armenia, ինքը հասկանում է, որ ինքը երրորդ կարգի երկրում չի ապրում։ Երբ որ դրանից 1 տարի հետո կամ 6 ամիս հետո ինքը սկսում է կլոն անել այդ տպիչը եւ ինքն է սարքում այդ տպիչից, հասկանում է, որ ինքը աշխարհում ամեն ինչ կարող է անել։ Ընդ որում, քանի որ մենք գնում ենք բոլոր գյուղեր եւ իրականում մենք մեր ծրագիրը սկսել ենք մարզերից եւ այս ամենահատուկ ծրագրերից է նաեւ Հայաստանի, որ սկսվելա ոչ թե Երևանից, այլ սկսվելա սահմանից, առաջինը Տավուշի դպրոցներում ենք դրել եւ այսօր մենք ունենք մարզեր եւ դրանից մեկը Տավուշն է, որտեղ բոլոր դպրոցներում են ընդհանրապես դրված։ Ինչու? Որովհետեւ մենք գտնում ենք, որ դա մեր ռազմավարական շրջանն է եւ հատկապես ռազմավարական շրջաններում պետք է երեխաները ամուր լինեն, պետք է երեխաները զբաղվեն այնպիսի ծրագրերով եւ այնպիսի մասնագիտություն ստանան, որ հետագայում հնարավորություն ունենան հենց իրենց համայնքից, իրենց քաղաքից աշխատել եւ պատադիր չլինի Երևան գալ։ Եվ այսօր արդեն մենք մեր նպատակն է, որպեսզի դա լինի Հայաստանի բոլոր դպրոցներում։ Մենք նշեցինք, որ 18,000 երեխաներ ունենք, նրանք հաճախում են թող 640 լաբորատորիաներ, որոնցից 622-ը գտնվում է Հայաստանում, Հայաստանի դպրոցներում, ներառյալ Արցախը, եւ մեր նպատակն է, որ եւս լրացուցիչ 700 լաբորատորիաներ ներդնենք, որպեսզի որևէ գյուղ Հայաստանում, Արցախում, իհարկե մեր նպատակն է նաեւ Սփյուռքում որևէ բնակավայր դուրս չմնա այստեղից։ Այնպես որ ինչպես որ Հայաստանում ենք մենք ուղղորդում
խրախուսում մեր ծնողներին իրենց երեխաներին տանեն անպայման արմատ լաբորատորիաներ, որպեսզի երեխաները եւ ժամանակակից մասնագիտություն ունենան, եւ երջանիկներ իրենց առօրյայով, եւ հետագայում էլ Հայաստանին պիտանի լինեն առավելագույնս, այնպես էլ այս ուրեմն խրախուսումը ես ուզում եմ ասել, որ պետք է լինի աշխարի բոլոր ծայրերում, որովհետեւ սա այն մասնագիտությունն է, որով դու կարող ես հայրենիքին օգտակար լինել, անկախ նրանից, թե աշխարի որ կետում ես գտնվում։ Մենք պարբերաբար անդրադառնում ենք նախ մեր հայրենիքի առաջատար տեխնոլոգիաների ոլորտին, գիտական ձեռքբերումներին եւ առհասարակ մանրամասներ միշտ ներկայացնում ենք ու հազարավոր հեռուստադիտողներ ունենք, ովքեր վստահ եմ հենց հիմա նաեւ հետաքրքրվում են, թե ինչպես կարող են իրենց երեխաներին տանել եւ կամ ուսումնական գործընթացի մանրամասներն են ուզում իմանալ, որովհետև կրթական գործընթացները այստեղ բավականին տարբերություն ունեն։ Ինչպես է կազմակերպելու դասընթացները, վճարովի են թե ոչ, և ինչ աշխատանք է տարվելու, որ հնարավորինս շատ երեխաներ ներգրավեն հետագայում մոտ ապագայի մասն է խոսքը, ինչպես են երեխաները կարողանալու կիրառել իրենց գիտելիքները։ Առաջին լաբորատորիան, ինչպես նշեցիք, ներդրվել է Academy US կենտրոնում, և այսօր արդեն երկու խումբ է ձևավորվել, և ևս 50 երեխա, այսպես ասած, հերթի մեջ են, որպեսզի ձևավորվեն հաջորդ խմբերը, և մենք երևի թե առաջիկայում կարիք կունենանք մի քանի լրացուցիչ լաբորատորիաներ ներդնելու, որպեսզի հնարավոր լինեն, որ բոլոր երեխաները այցելեն, որտեղ որևէ մեկով ցանկանում է պիտի դուրս չմնա և պիտի անպայման անմիջապես մտնի համակարգ։ Լաբորատորիան իրենից ներկայացնում է ուրեմն 5 հիմնական կրթական ուղղությամբ ուսուցում, առաջինը դա ծրագրավորումն է, և երեխաները սկսում են սովորել ամենացածր մակարդակից, սքրեչ, և ունենք նաև հայերեն տարբերակը, և շատ կարևորը, որ երեխաները կարողանում են նաև հայերեն ծրագրավորել, սա նաև լեզվի վարժանքի որոշակի հնարավորություն է։ Գուցե Ամերիկայի Միացյալ Նահանգներում դա խիստ ակտուալ չի, բայց այնուամենայնիվ մենք հնարավորություն տալիս, որպեսզի երեխաները մտածեն և ծրագրավորեն նաև հայերեն։ Երկրորդ ուղղությունը դա 3D մոդելավորումն է, երեխաներին սովորեցնում ենք մոդելավորել, ապա 3D տպիչներով և շաղափային ավտոմատ կառավարող հաստոցներով տպել իրենց ուրեմն կոմպոնենտները։ Երրորդ ուղղությունը լայն առումով դա ռոբոտատեխնիկան է, որի մեջ մտնում է և մեխանիկան, և մեխատրոնիկան, և էլեկտրոնիկայի ուսուցումը, և երեխաները, երբ որ ձևավորում են իրենց ռոբոտները և մասնակցում են տարբեր մրցույթների և այլն, հենց ռոբոտների կտորները կարողանում են մոդելավորել և տպել իրենց տպիչների վրա կամ շաղապային հաստոցով ստանան այդ մոդելները, ու տարվա ընթացքում շուրջ 15 միջոցառումների միջոցով մեր երեխաները արդեն աշխարհի տարբեր անկյուններից ըստեյության, ոչ միայն Հայաստանից, Արցախից և Ջավախքից համատեղ մասնակցում են այդ նախագծերին, ավելին համատեղ նախագծեր են իրականացնում, և ընդհանրապես իրենք գտնում են մեկ միջավայրում։ Փորձը ցույց է տալիս, որ ուղղակի ամիսների ընթացքում երեխաները կարողանում են հասնել պրոդուկտի մակարդակի, և այսօր կարող ենք ասել, որ ամռանը արդեն Գլենդելի արմատ լաբորատորիայի երեխաները կարող են իրենց գործերով ներկայանալ ամառային տեխնոլոգիական ճամբարում կամ 3D մոդելավորման մրցույթին կամ ծրագրավորման մրցույթին։ Ուրեմն այս դիսցիպլինաների սովորեցնում են մեր խմբավարները, որոնց մենք քոչ ենք անվանում, ինչու, որովհետև իրենք ուսուցչի նման մոտեցում չեն ցուցաբերում, այլ ավելի շատ ոգևորում են, մոտիվացնում են երեխաներին, կազմակերպում են, որպեսզի իրենք խմբով կարևոր նախագծեր իրականացնեն։ Մենք ունենք արդեն 2 հոգի Գլենդելում, որոնք վերապատրաստվել են Հայաստանում։ Այսօր մենք այստեղ ենք խմբով, կրթական խմբով, որը նաև մի քիչ երկար կմնա Գլենդելում, որպեսզի նոր քոչեր ներգրավի։ Ես կարծում եմ, որ առնվազն մենք պետք է ևս 4 քոչ ներգրավենք աշխատանքների մեջ, որպեսզի հնարավոր լինի սպասարկելը, բոլոր ամբողջ պահանջարկը իրացնել։ Դասերը տեղի են ունենում շաբաթական 2 անգամ, 2-ական ժամ, դասերը անց են կացվում հիմնական ուրեմն ուսումնական գործընթացից հետո, այսինքն օրվա երկրորդ կեսերին, երբ որ երեխաները ավարտում են դպրոցը և գնում են տուն, ինչպես որ ցանկացած արտադպրոցական միջոցառում, չգիտեմ, սպորտային խմբակներ կլինեն, երաժշտական խմբակներ կլինեն։ Մեր նպատակն է, որպեսզի առաջիկա 1 տարվա ընթացքում առաջնահերթ այսպիսի կենտրոններ լինեն հայկական դպրոցներում,
ինչի դպրոց, ինչի համար ենք մենք հատկապես ուզում դպրոց գնալ եւ այդ էքսպերիմենտը մենք արեցինք եւ շատ լավ հաջողեցինք նաեւ Հայաստանում, որովհետեւ դա երեխային ամենամոտ վայրն է, դա այն վայրն է, որտեղ ամեն օր իրենք գնում են եւ ոնց որ արդեն բոլոր առումներով եւ լոգիստիկ առումով եւ տրամադրվածության առումով եւ այլն, դա իրենց համար ամենահարմար տեղն է եւ մենք ինչ որ այլ ձևով ասում ենք, որ մենք գնում ենք դեպի երեխաները, այսինքն մենք չենք բերում երեխաներին ինչ որտեղ, այլ մենք գնում ենք դեպի երեխաներին, այնտեղ որտեղ իրենք են, ինչպես դա վերաբերում է որևէ գյուղի, այնպես էլ վերաբերում է որևէ թաղամասի եւ այլն, եւ բացի դրանից դպրոցային միջավայրն է, կարծում եմ, որտեղ առաջին հերթին պետք է ստեղծել նաեւ լրացուցիչ կրթական գործիքներ, որտեղ աշխարհը փոխվում է եւ դասական կրթական համակարգին պետք է մոտենան ուրեմն այլընտրանքային կրթական համակարգեր, որոնք լրացնում են եւ որոնք ավելի մեծ հնարավորություն են տալիս դիմագրավելու դրական առումով կամ հաղթարելու կամ հասնելու այն փոփոխություններին, որոնք տեղի ունենում աշխարհում եւ հատկապես այնպիսի կենտրոններում, ինչպիսին Կալիֆոռնիան է տեխնոլոգիական աշխարհի համար։ Եվ վերջապես չափազանց կարեւոր է, որ մեր կրթական ծրագրերը ուղիղ կապված են նաեւ հայկական տեխնոլոգիական ոլորտի հետ, այսինքն արդեն հասուն ընկերությունների հետ, մասնագետների հետ եւ այլն, եւ տեղի ունենում նաեւ այդ փոխհարաբերությունները, եւ երեխաները դեռևս գտնվելով դպրոցում 10, 12, 14, 16 տարեկանում իրենք հնարավորություն ունենում անընդհատ շփվելու նաեւ, այսպես ասենք, հայկական տեխնոլոգիական աշխարհի աստղերի հետ, կազմակերպությունների հետ, կազմակերպությունների տնօրենների հետ, մասնագետների հետ եւ այլն, եւ շատ արագ իրենք մաս են կազմում գլոբալ հայկական տեխնոլոգիական աշխարհի։ Ընդ որում այդ աշխարհը երևի ավելի շատ Կալիֆոռնիայում է, քան թե Հայաստանում, եթե մենք թվային, ծավալային առումով հաշվենք, ներուժի առումով էլ հաշվենք։ Էնպես որ սա է, ինչ կուզեմ ավելացնեմ, որ մեր գործընկերը Ամերիկահայ գիտնականների եւ ինժեներների ասոցիացիան է, որի հետ միասին մենք այս նախաձեռնությունը սկսել ենք եւ խնդրել ենք, որպեսզի իրենք աջակցեն, որպեսզի այս ծրագիրը տարածվի ամբողջ Կալիֆոռնիայում նախ եւ ընդհանրապես բոլոր հայաշատ վայրերում, որպեսզի մեր երեխաները հնարավորություն ունենան ոչ միայն սովորեն, ոչ միայն աշխատեն, ոչ միայն գործակցեն, այլև ընկերություն անեն իրենց հասակակիցների հետ ամբողջ աշխարհից ըտվում Հայաստանից։ Դուք բավականին մանրամասն ներկայացրիք, այստեղ թերես ավելացնելու շատ քիչ բան կա, հատկանշական է մի կարևոր հանգամանք։ Հայաստանում դուք ունեք շատ, Հայաստանից թերևս դուք ունեք շատ կարևոր նպատակ, որ մեր երկիրը աշխարհի առաջատար տեխնոլոգիաների ոլորտում դարձնեք ամենազարգացած 20 երկրներից մեկը, գոնե հասնենք այն կետին, որ մենք աշխարհում մրցունակ լինենք համաշխարհային շուկայում։ Որքանով ենք մոտ այս նպատակին, արդյոք դա հնարավոր է տեսնում, եւ արդյոք այդ ոլորտում աշխատանքն ու գոնե այս պարագայում պետական աջակցությունը կա։ Հայաստանի նորագույն պատմության շրջանում, այսինքն վերջին 20-30 տարիների ընթացքում, ես միանշանակ կարող եմ ասել, որ Հայաստանի զարգացման մեջ առանձնանում է, խիստ առանձնանում է տեխնոլոգիական ոլորտը։ Այսինքն որևէ այլ ոլորտի մասին չեմ կարող ասել հատուկ երախտիկի խոսք, ինչպես որ այս ոլորտի մասին, եւ հատկապես երախտիկը այստեղ ճիշտ բառն է, որովհետեւ դա եղել է այդ ոլորտի մարդկանց, այդ ոլորտի լիդերների, այդ ոլորտի ենթուզիաստների ջանքերի շնորհիվ գրեթե բացառապես, այսինքն առնվազն 90%-ով։ Եվ այստեղ իդեպ ասեմ, որ մեզ դեր է խաղացել նաեւ ամերիկահայ տեխնոլոգիական համայնքը, որը հեղինակ դարձավ 2000-ական թվականներին Հայաստանի ինֆորմացիոն տեխնոլոգիաների ոլորտի վերածննդի։ Ըստ էության, ինչու եմ ասում հեղինակ, որովհետև ամենամեծ ինտերվենցիաները եղան հենց Ամերիկայի Միացյալ Նահանգներից, Կալիֆոռնիայից, Սիլիկոնյան հովտից, դա հատկապես դրսևորվում էր տասնյակ, հետո արդեն հարյուրավոր արտապատվիրող outsourcing ընկերությունների ստեղծման, որտեղ որ հիմնական պատվերները, հիմնական ձևակերպումները այստեղից էին գնում, հետո ավելի մեծ ինտերվենցիաներով, ինչպես օրինակ Սինոպսիսի մուտքներ Հայաստան, կրկին հայկական մասնակցությամբ, բնականաբար, եւ այսօր էլ այդ տենդենսը շարունակվում է։ 2010 թվականներին մենք տեսանք նաեւ ընդհանրապես ճարտարագիտական ինժեներական ոլորտի առումով
ներգործություն, ամենամեծ դրսևորումը National Instruments-ի մուտքն էր Հայաստան, որից հետո ստեղծվեցին տասնյակ, հետո արդեն հարյուրավոր ինժեներական ընկերություններ Հայաստանում, եւ այսօր մեր արտահանման ծավալների մեջ Ամերիկայի Միացյալ Նահանգների մասնաբաժինը ցույց է տալիս, որ ամերիկյան ներկայությունը եւ դրա մեջ հատկապես ամերիկահայ ներկայությունը շատ բարձր է։ Մի խոսքով ես կարող եմ ասել, որ նպատակը Հայաստանին դիրքավորել աշխարհի տեխնոլոգիական քարտեզի վրա, կարծես թե իր հետևանքները ունեցել է։ Այսինքն ասել, որ մենք հաջողել ենք դա, ես չեմ ասի, ակնհայտ չեմ ասի, այն որ ես դրան հավատում եմ, որ մենք կարող ենք լինել ամենափայլուն աստղերից մեկը աշխարհի տեխնոլոգիական քարտեզում, այո, եւ դրա համար ես կարծում եմ այն ուրեմն ծրագիրը, որը սկսել ենք 10 տարի առաջ եւ այսօր էլ մեր IT նպատակը եւ առաքելությունը դա է, դա կրթությունն է, դա ամենահզոր ճանապարհն է այդ մեծ նպատակին հասնելու համար։ Եթե մենք ավելի ակտիվ լինենք եւ շատ արագ այնպես անենք, որ օրինակ Հայաստանի 1400 դպրոցներում ոչ թե 600 դպրոցներում լինեն այսպիսի կրթական կենտրոններ, մենք շատ ավելի շուտ կհասնենք դրան։ Եթե մենք պրոակտիվ լինենք եւ այնպես անենք, որ բոլոր աշխարհի խոշոր հայկական կենտրոններում այսպիսի հնարավորություն լինի, որպեսզի մեր երեխաները մի համայնքում սովորեն, մենք շատ ավելի շուտ կհասնենք դրան, որ հասնենք, անենք այնպես, որ մի քանի տարի հետո ոչ թե 18000 երեխա լինի այս համայնքում, այլ 180000 երեխա լինի այս համայնքում, մենք կհասնենք դրան։ Այս թվերը, որ ես ասում եմ, երևի պատկերացնում եմ, որ դա սկզբունքորեն հասանելի թվեր են, դա այդպես չի, որ դա անհասանելի է։ Եթե մինչև այսօր մենք կարողացել ենք մեր ջանքերով բացառապես, իհարկե շնորհակալություն նաև մեր աջակիցներին, այդ թվում Ամերիկայի կազմակերպությունների, որոշ օրինակ հայկրթական հիմնարկությունը մեր գործընկերն է եղել եւ շարունակում է լինել այս ծրագրում, Անուշավան Աբրամյան հիմնադրամը, որը մեր գործընկերն է եղել եւ շարունակում է լինել այս ծրագրում, իհարկե մենք դրա նաև նրանց շնորհիվ են կարողացել հասնել սրան, բայց եթե մի քիչ մեր ջանքերը ավելի շատ ներդրենք, եթե մի քիչ մեր ցանկությունը ավելի մեծացնենք, եթե իսկապես համահայկական պանարմենյան մասնակցություն ունենանք այս ծրագրի մեջ, այո, մենք կարող ենք մի քանի տարի հետո ձեզ հետ միասին արձանագրենք, որ մենք ըստ էության ունիկալ հաջողության ենք հասել աշխարհին, եւ հաշվի առնելով այն հանգամանքը, որ աշխարհը գնում է քաղաքակրթությունը ընդհանրապես, այսպես ասած, չմտածելու ոլորտների զարգացման ճանապարհով, իսկ մենք խթանում ենք մտածելու ոլորտները, մենք դա կարող է լուրջ մրցակցային առավելություններ ունենալ մի քանի տարի հետո Հայաստանի համար։ Պարոն Շոբանյան, շատ կարևոր կետի եք անդրադառնում, մեր զարգացման ընթացքը մի փոքր առհասարակ գլոբալ աշխարհում զարգացման ընթացքը արդեն փոխվել է եւ մարդիկ փորձում են ամեն ինչ կյանք ավելի հեշտացնել, ամեն ինչ ստեղծում ու փորձում են անել այնպես, որ կյանք ավելի հեշտացվի, հնարավորինս նվազեցվի մարդկային գործոնը եւ այլն եւ այլն։ Որքան էլ մենք կյանքի ու մեր կենցաղվարության ընթացքում ամեն օր առնչվում ենք նորագույն տեխնոլոգիաներին ու խոսքը միայն սմարթֆոնները չեն, շատ քիչ պատկերացում կա, խորքային պատկերացում այս ոլորտի մասին, բավականին ցածր է կամ պակաս է կամ թերի է։ Ծնողները, ովքեր պիտի իրենց երեխաներին ուզեն բերել այս աշխատարաններ, լաբորատորիաներ կամ արմատի առանձին դասընթացների ու հանդիպումների, իրենք նախ եւ առաջ պիտի պատկերացնեն, թե ավելի պարզ, ավելի մարդկային տարբերակով ինչ են ստանալու իրենց երեխաները եւ ինչպես են երեխաները կարողանալու հետագայում դա կիրառել որպես մասնագիտություն կամ որպես զբաղմունք կամ եկամտի աղբյուր դառնա իրենց համար։ Ուզում եմ ավելի գործնական պրակտիկորեն անդրադառնանք այս հարցին։ Կան արդյոք երեխաներ, ովքեր հետագայում անցնելով այս շրջափուլերը կարողացել են իրենց մասնագիտությունը այս ոլորտում գտնել կամ իրենց դիրքավորել այս ոլորտում, եւ նաեւ մյուս կողմը, կան արդյոք այնպիսի հաջողակ պատմություններ, որոնք շարունակական են։ Ինչի եմ ուզում այս կետին անդրադառնանք, նորագույն տեխնոլոգիաների, առաջատար տեխնոլոգիաների ոլորտը անընդհատ զարգացող ոլորտ է, եւ այնպես որ երեխան 1 տարի սովորեց, չի ավարտվում աշխատանքն ու սովորելու ընթացքը, նոր բաներ սովորելու հնարավորություններ ու տարբերակներ կան։ Ինչպես ենք շարունակականությունը ապահովում։ Բնականաբար 10 տարվա գործունեությունը մեզ հնարավորություն է տալիս, որպեսզի
իրական գնահատական տալ ծրագրին։ Այսինքն այլ պարագայում ինչ որ կանխատեսումներ են արվում, բայց այս դեպքում մենք կարող ենք խոսել իրական գնահատականի մասին։ Ես կհղվեմ 2017 եւ 2022 թվականին իրականացրած վերլուծության վրա, որը իրականացրել իդեպ Grand Toronto-ն, որը Հայաստանի ամենա հեղինակավոր խորհրդատվական ընկերություններից է, իսկ ինչի համար եմ ասում, որ մենք ուղղակի անկախ աուդիտորի հանձնարարել ենք 2017-ին եւ 2022-ին ուսումնասիրել եւ եզրակացություն տալ այս ծրագրի վերաբերյալ եւ կուզեմ մի քանի թվեր ասեմ, որոնք որ ելնում են այդ եզրակացությունից։ Մեր երեխաների 90%-ը դիմում են բուհեր։ Սա համեմատած միջին վիճակագրական տվյալներին բավականին բարձր ցուցանիշ է։ Երկրորդը, երեխաների այդ 90%-ի 95%-ը դիմում են ճարտարագիտական, մաթեմատիկական, բնագիտական ուղղություններ, որոնք որ այսպես ասած են դժվար կրթության ոլորտներն են, որտեղ շատ քիչ են գնում վերջին ժամանակաշրջանում։ Դա այդպես է, դա ինչպես նշեցինք, քաղաքակրթական պրոբլեմ է։ Երրորդը, մեր երեխաների, ովքեր որ դիմում են բուհեր, իրենց 25%-ը միանգամից անցնում է նաև հիմնականում IT ընկերություններում աշխատելու։ Սա նշանակում է, որ 18 տարեկանում, երբ որ իրենք դպրոցը ավարտում են, այնքան հասուն են մասնագիտական տեսանկյունից, որ զուգահեռաբար գնում են IT ընկերություններում աշխատելու, որով նաև հոգում են իրենց կրթության ծախսերը։ Գիտենք, որ ուսանողները հիմնականում գնում են ավելի պարզ պրիմիտիվ աշխատանքներ կատարելու, իրենց ապրելու, կրթվելու, խնդիրները լուծելու համար, չէ՞, ասենք կաֆեներում են աշխատում, սրճարաններում են աշխատում որպես մատուցողներ եւ այլն։ Մեր երեխաները այնքան գիտելիք եւ հմտություն ունեն, որ կարող են իրենց թույլ տալ գնալ միանգամից IT ընկերությունում աշխատել։ Եվ չորրորդը, հատկապես ինժեներական մասնագիտությունների մեջ չափազանց կարեւոր է պրակտիկայի զուգորդում, այսինքն տվյալ դեպքում աշխատանքը IT ընկերություններում դրական է իրենց համար, որովհետեւ իրենք եւ սովորում են եւ ըստ էության իրենց սովորածին համապատասխան պրակտիկա են ստանում։ Եվ մի կարևոր թիվ եւս, որը շատ կարևոր է, մեր երեխաների առնվազն 5%-ը դպրոցը ավարտելուց հետո ստեղծում են իրենց ստարտափերը։ Սա, այսինքն 18 տարեկանում իրենք պատրաստ են ձեռներեցությամբ զբաղվելու, անմիջապես ստարտափեր են ստեղծում, ինչի որովհետեւ տարիներ շարունակ իրենք աշխատում են տարբեր նախագծերի վրա եւ դրանից դուրս են գալիս նախագծեր, որոնք պատրաստի ստարտափեր են, որոնք կարող են հաջողություն ունենալ համաշխարհային շուկայում։ Այս վիճակագրությունը բավարար է, որպեսզի մենք համոզված լինենք, որ մենք կարևոր գործ ենք անում եւ արդեն ունենք շատ բարձր ցուցանիշներ, եւ եթե սրան գումարենք այն, որ միայն հաշվելով եկամտային հարկի տեսքով մեր երեխաներից յուրաքանչյուրը 1.5, հենց որ անցնում է աշխատանքի 1.5 տարում, մենակ իր հարկերը փակում են իր վրա ծախսված գումարը կրթության վրա, այսինքն երեխան, երբ որ անցնում է աշխատանքի 1.5 տարվա ընթացքում իր վճարած հարկերը փակում են ամբողջ նախորդ ժամանակահատվածում արմատ ծրագրի շրջանակներում իր վրա կատարած ծախսերը։ Եվ սա նշանակում է, որ մենք համարձակորեն կարող ենք խոսել հաջողված ծրագրի մասին։ Եվ եթե սրան էլ ավելացնենք հարյուրավոր երեխաների իսկապես յուրահատուկ հաջողված ծրագրեր, սկսած երեխանից, ովքեր 18 տարեկանում ստարտափ են ստեղծում եւ միանգամից պատվերներ են ունենում տարբեր տեղերից կամ հաջողությամբ վաճառում են, վերջապես վերջացած երեխաներով, որոնք որ այս ծրագրի շնորհիվ կարողացել են անհաջողակ մարդուց դառնալ ամենահաջողակ մարդկանցից մեկը։ Ուրեմն վատ միջավայրից դուրս գալ եւ մտնել շատ ավելի լավ միջավայր եւ փոխել իրենց կյանքը, ավելի բարձրացնել իրենց կրթական ցենզը, իրենց կրթության որակը, որտեղ մենք մեր երեխաների մոտ այդ վիճակագրություններ ենք անում, որ հենց որ գալիս են մեր ծրագրում սովորելու, միանգամից բարձրանում է իրենց գնահատականները դպրոցներում։ Երեխաներ, որոնք որ դպրոցում շատ վատ ցուցանիշներ են ունեցել, բայց այստեղ անցնելուց հետո դարձել են դպրոցի հերոսը, որովհետեւ իրենց մոտ սկսել է դրսևորվել այնպիսի իրենց տաղանդի այնպիսի դրսևորումներ է եղել, որ դասական հասարակ պայմաններում դա չէր կարող լինել։ Եվ այս օրինակները բազմաթիվ են ու վարակիչ են։ Եվ մեր երեխաները իրար հետ խոսելով, իրար հետ ընկերություն անելով, իրար հետ տարբեր նախագծեր իրականացնելով, այս հաջողությունները, այս ուրախությունը, այս երջանկությունը փոխանցում են միմյանց։ Մեր ծնողներին իսկապես ես կոչ եմ անում, որպեսզի առավելագույնս իրենք մասնակից լինեն սրան եւ իրենց երեխաները շուտ մտնեն արմատ համայնք։
Շնորհակալություն, սա իսկապես կարևոր զրույց էր, ես նաև մեր հեռուստադիտողներին ուզում եմ տեղեկացնել, ովքեր մեզ դիտում են Սան Ֆրանցիսկո և Կուպերտինո քաղաքներում, արմատ լաբորատորիաների հիմնադիր ներկայացուցիչները կգան ձեր քաղաքներ մարտի 25-ին և 26-ին, իրազեկման հանդիպումներին կարող եք մասնակցել հարգելի հեռուստադիտողներ ու նաև ձեզ մտահոգող հարցերն ուղղել։ Գլենդելում իրազեկման առաջին հանդիպումը, համայնքային հանդիպումը տեղի կունենա նաև մարտի 19-ին, Կիրակի օրը, եթե ես ճիշտ եմ ասում, եւ նրանք, ովքեր հետաքրքրված են, կարող են իրենց հարցերն ուղղել հենց տեղում, պայմաններին ծանոթանալ եւ նաեւ դիմումների ընդունման գործընթացը դեռ շարունակվում, կարող եք անպայման ճիշտ օգտագործել ձեր ժամանակն ու ձեր երեխային իրապես ազգային համահայկական ծրագրերում ներգրավել հենց այս տարբերակով։ Իմ զրուցակիցը առաջատար տեխնոլոգիաների ձեռնարկությունների միության գործադիր տնօրեն Հայկ Չոբանյանն է, շնորհակալ եմ այս զրույցի համար, վերջում եթե ունեք ինչ-որ բան ավելացնելու համեցեք։ Վերջում կրկին կուզեմ անդրադառնամ, որ մեր օրակարգը, համահայկական օրակարգը պետք է լինի Հայաստանը, Հայաստանի տնտեսությունը, Հայաստանի անվտանգությունը և կրթությունը և տեխնոլոգիական ոլորտի զարգացումը, որպես դրա հետևանք, կարծում եմ ամենամեծ գրավականն է 21-րդ դարի անվտանգային համակարգում ուժեղ երկիր ունենալու համար։ Շնորհակալություն, պարոն Չոբանյան։ Այսքան հարգելի հեռուստադիտողներ, մենք կհանդիպենք վաղը նույն ժամին, ստուդիայում աշխատեց Վրույթ Հադևոսյանը, հեռարձակման վահանակի մոտ Լևոն Մարտիրոսյաններ, կհանդիպենք վաղը։